Ստեղ ցավ կա։ Չէ։ Այստեղ։ Չէ, ոչ մի տեղ։ Ստեղ։ Չէ։ Ստեղ պիտի ցավա։ Դա շատ քիչ։ Ահա։ Այդ է։ Էսի։ Չէ։ Ախ, սա։ Չէ։ Սա։ Չէ։ Սա։ Չէ։ Ստեղ։ Չէ։ Ստեղ։ Դա այդ точքն էլի։ Ահա, հասկացա։ Այդ է, այդ է։ Այս վերևը ցավեր չունեք, Չէ, բժշկուհի ջան, չկա, բժշկուհի, դրանից կարա գլխացավ։ Անպայման, բա ամեն ինչի, տեղ մի հատ ող թեքվում է, արդեն մարդը սկսում է միգրեն, տարբեր տեսակի։ Բժշկուհի, գիտեք ինչ է կատարում իմ հետ։ Ասեք։ Ասենք, մի թեթև մայքես վրես քրնվեց, չէ՞։ Հա։ Եթե տվյալ պահին ես իմ մայքեն չփոխեցի, վրա չորացավ, Այո, գլխացավ։ ամենամեծ դուշմանն է լյուբոյի համար, երբ որ մարդը քրտնում սառում է կամ սկվազնյակը, դա կլինի ձեր համար, եկեք, չեք վախենում, լավ։ Չէ, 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 բժշկուհի ջան։ Կայծ է խփելու, Տեսել եմ, օ, տեսել եմ արդեն դրանք սա, թե ինչ հիվանդների հանել ոտի վրա։ Երկու բառով ասեք էլի, որ ցավում ա, հա, ցավում ա։ Այդ ոտի ցավը լրիվ։ Գնաց, Հա։ դե սեղմվել էր ներվի վրա։ Ոտի ցավը։ Գրիժան միշտ հիշեք, երբեք չի ցավում, քանի չի կպել ներվին։ Գրիժան իրանից ոնց է, անուղեղ հայվան է, էլի սենց ասած, ինքը ոչ բջիջ ունի, ոչ մի բան, նա պիտի գնա կպնի պարտադիր ներվին, որպեսզի ձեզ ցավ տա։ Իսկ հնարավոր է, որ ասեն գրիժան պոկվում է դնում հիմա ներվի վրա։ Չէ, չի պոկվում գրիժան, այլ ծորում է դեպի։ Դե այդ հերիքն է, չէ՞։ Այ ապրեք, էդի ռետինատիպ ինչ որ մի հատ բան է, որը որ դեպի հոսում է դեպի ներվը, կպնում ներվին ու նոր չի թողում սնուցվի, բանը, մարդիկ կամ հանում են առանց իմանալու, որ ինքը իրանք լիքը գրիժաներ ունեն։ Որքրից մաս-մասնա 70 թվերին ասում եմ, խփելով ասում եմ, այդ ռադիկուլիտ կոչված, ասում եմ, բուժին։ Դե հետո ես որ դեմի չկա ինքը, ես մի 4-5 տարի է, ես այդ Յուրի Ռեպինի վիդեոները շատ եմ հետևում։ Որ նայեցի նոր ջոգեցի, որ դե վիդեո, ասենք, նայեմ, հենց աչքս կպում ա, բան, հետո որ կարդացի Կոստոպրավ բանը, դե գրեմ ա, այդ գրիժայա բանա, որ ինչեր է բանը, հետո սկսի ուշադրություն դարձնելը։ Նոր հետո ջոգեցի, որ ինչ ա կատարում, դե բանը մի քիչ։ Մարդը եթե ուղղակի հավատքով մոտենա սրան ու չմտնի Տալիս է, լրիվ բացատրում է, ինտերնետային դեբիլությունները նայի, Մեկ-մեկ մեզ վիդեոներ են ուղարկում, որ ցույց են տալի, ասում, «Մարդ ջան, ինչ լավ է, մենք սրա ձեռը չենք ընկել», էլի, ասենք, էլ ահավոր մարդկանց ղժոժ ճվոցները։ Սա բանը չի կարելի, չի անել։ Հիմա կարելի է, քանի իմ մոտ եք, բայց հետո որ գնացիք տուն, երկու շաբաթ ոչ մի ծանր բան։ Պարկեք, հələ չենք վերջացրել։ Չէ, չէ, դուք պարկեք։ Ահա։ Պատրված է։ Թեթև եք պարկում։ Հա, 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 հա։ Հա։ Հիմա մի քիչ մկանները ուղղակի նստացնենք, այսօր պրոցեդուրան ավարտում ենք։ Որովհետև սրանից ավել արդեն կլինի մարդասպանություն։ Մեջքը։ քիչ լավ տաքացավ, գնաց սնուցում արդեն լրիվ նորմալ։ Ժողովուրդ ջան, հələ թող մի հատ էլ հելնի կանգնի, տեսնենք ոնց է։ Կռացեք, բարձրացեք։ Չէ, նորմալ է, բժշկության, ցավը Չէ, մի խաբելուց չկա, քանի դուք էստեղ եք, պետք է պարտադիր։ Իսկականից ուրախ եմ։ Հա, ուրախ եմ։ Էսի առաջին պարտադիր երկու շաբաթը չանցած։ Այդ մկանների ոչի, Անցավ մկանների ցավը։ Նեղը մարդը, հա, ինքը բանը, ներվայնացնող ցավ է, ոչ թե ցավ է։ Այդ բանի ժամանակ, երբ որ տարեմ գոսպիտալ եմ եկել, 3 օր ես ոչ պրոստինից հետ եմ յոլա գնացել։ Ցավում էր անդադ։ Չէի, քունը լրիվ կորցրել էի, ցավի գիշեր չէի քնում։ Հա։ Բալին ոնց որ խելքը սկսած էր, բալչուր եկալ մեր դնում էին դեն։ Հա, այդ ներվայնացնող ցավ է, էլի։ Հա, բայց այդ բժիշկներն էլ ինձ լավ հանեց, որտի բաժնի վարիչներ, Տարիքովսկին էր։ Մալադեց։ Հա, Լաուրա Մխիթարովնան 2 ամիս 25 օր։ Ուղղակի գիտեք որն է, այտենց մանիպուլյացիաները առանց ողին կպնելու, դրանք ուղղակի ցավազրկող մեթոդներ են։ Երբ որ ողը իրար կպած է կամ ողը թեքված է, հա դու ցեխի վաննա կամ Չեն դե մասաժներ էլ, տոկեր էլ, ամեն ինչ։ Հա, տոկերը դե ես վերջի պրոցեդուրաներին կմիացնեմ, որպեսզի մկանները ամրացնեն։ Կիրովական էր, ամեն ինչ տոկերով, մասաժով, ամեն պրոցեդուրա կա։ Այնտեղ պլանքից մնաց էլի, այնտեղ մի քիչ թերապևտ հետ։ Հա։ Հիմա գոտկատեղի մրմուր բան չկա, հանգստացել, մի հատ կռացեք, բարձրացեք, նայեք, տեսեք ինչը, լրիվ։ Մի հատ եկեք հələ նորից ոտքը ստուգեմ, տեսնեմ լրիվ ցավում, այն ցավը կա է գոտկատեղի։ Պահեմ։ Հա։ Հիմա բերում էի, ստեղ ցավ էի զգում, նամանավանդ էս ոտքը, չէ՞։ Այո։ Չէ, բժշկուհի։ Ոչ մի բան չեք խաբում, խնդրում եմ։ Քանի իմ մոտ եք, ասեք, որպեսզի Ոչ մի ցավ չեմ զգում, բժշկուհի։ Չկա։ Չէ։ Էս մեկն է։ Էսի Չէ, մի քիչ բժշկուհի։ զորով է այցում, պալյուղում, էսի մյուս օրերին արդեն լրիվ կբացվի, բայց ցավ չկա, չէ՞։ Մի հատ երկուսն իրար հետ։ Կա Ոչ, ցավ։ ոչ։ Դե վсё։ Առիթից չօգտվես, հա։ Որ չեկար, հետո տերից չեմ, լավ իմաց։ Էլի եմ գալու, Մի հատ պարտադիր պետք է գաս, երկու շաբաթը հենց լրանու, դաժե չլրացած, պետք է չթողես անցնի։ Ես, հա, լավ, երկու շաբաթ, այսինքն ինձ մի հատ կալենդարում նայեք որ ասեք։ Երկու շաբաթ։ Հա, մի հատ նայեք որ ասեք, էլի բժշկուհի ջան։ Ախր սենց ես ոնց ասեմ։ Ես էլի չեմ հիշի, այդ հալեմ տնեցիկին ասեմ, որ ինձ հիշացնեն։ Այսօր ամսի քանիսն է։ Վաղը մեկն է։ Հա, վաղը մեկն է։ Ամսի Այսինքն 14-ին։ 14-ին գա։ Հա։ Ես, հա, լավ, 14-ին, ամսի 14-ին, հա։ Ամսի 14-ին, խնդրում եմ, որպեսզի ես ամրապնդեմ այդ այն ինչը որ բացվել է, էլի, որ հետո խնդիր չունենաք։ Հարցը ոչ գումարն է, ոչ էլ է, ձեր համար եմ ասում։ Ես պատրաստ եմ։ Բժշկուհի ջան։ Եթե հարցեր կլինի, ցավեր կունենաք, նամանավանդ դեմի 3 օրը իմ խփածի տեղերն ա լավանալու։ Այդ ցավերն ա լինելու։ Հա, բժշկուհի։